Այսօր շատ լուրջ մեղադրանքով ենք եկել Ռուսաստանի Դաշնության դեսպանատան մոտ։ Տեսնում ենք, որ 20 թվականի պատերազմի ավարտից հետո Ռուսաստանի Դաշնությունը ստանձնել է խաղապահի դերը, բայց ցավոք սրտի արդեն 8-րդ ամիսն ու մինչև էլ դեպքեր առևանգման, սպանության դեպքեր կային, որոնց համարում են եզակի դեպքեր եւ Ռուսաստանը վստահեցնում էր, որ այնուամենայնիվ պահպանում է իրավիճակը, տիրապետում է իրավիճակին, բայց 8 ամիսը մենք տեսնում ենք, որ Արցախը շրջապատման մեջ է, ավելին Ադրբեջանի ռազմական ուժերը ակտիվություն են ցուցաբերում այն միջանցքի, որը պետք է լիներ Ռուսաստանի վերահսկողության տակ, այդ թվում նաև անցագրային կետ են նշանակել, տեղադրել առևանգումներ են այդտեղից կատարվում եւ հումանիտար, բացի նրանից, որ մարդկանց տեղաշարժն է արգելվել, նաև հումանիտար բեռերի ելքնում ուտքն է ավարտվել։ Ուստի մենք այսօր շատ լուրջ մեղադրանքով ենք հանդես եկել, որը ըստ ՄԱԿ-ի կոնվենցիաների մենք համարել ենք եւ բոլոր կետերին համապատասխանում է, որ սա ցեղասպանության միտված պրոցեսներ են, որը ըստ ՄԱԿ-ի կոնվենցիայի նույնպես պատժելի արարքներ են։ Եվ եթե Ռուսաստանը շտապ չկանգնեցնի այս պրոցեսները, նա այս պահին ստացավ ցեղասպանությանը մասնակից լինելու մեղադրանքը։ Դա շատ լուրջ է, կարծում եմ, եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը սա ուսումնասիրելու է։ Կարծում եմ, սա Ռուսաստանի Դաշնության շահերից չէ ոչ մի դեպքում, եւ այս ճնշումը պետք է որ աշխատի իօքուտ Հայաստանի եւ Արցախին։ Ինչ նամակ փոխանցեցիք դեսպանությանը։ Նամակի բովանդակությունն էր ՄԱԿ-ի ցեղասպանության կոնվենցիաների կետերը, ըստ որի ցեղասպանություն է համարվում ոչնչացումը եւ գործողություններ, որոնք կարող են հետևանք դառնալ որևէ էթնիկ, ռասայական խմբի անդամներին։ Այս պահին մենք դա տեսնում ենք եւ բարենային խնդիրները ՄԱԿ-ը այսօր որոշ չափով մեր աշխատանքի շնորհիվ ընդունել է, եւ մինչ այդ դատարանը վճիռ էր կայացրել, որ ճանապարհը կենսունակության համար պարտադիր ճանապարհը բլոկադայի է ենթարկվել։ Դա տեսնում են նաեւ դիտորդները, որոնք գնացել են, դրան վկայում են նաեւ այն բեռները, որոնք այս պահին կորնիձորում կանգնած են, եւ ըստ այդմ դա պետք է ՄԱԿ-ը և կայանալիք անվտանգության խորհրդում դա պետք է հաստատվի, որ դա ցեղասպանությանը նպաստող քայլեր են։ ՆԱՄԱԿ-ը դրա մասին էր, և Ռուսաստանի դեսպանատունը շատ լուրջ զգուշացում ստացավ հայ քաղաքացուց շարունակելու պարագայում, նա դառնալու է հանցագից։ Ինչ փուլում են այժմ բանակցություններին, շնորհություններ կան հայրիկի գործ։ Նորությունը միայն այն է, որ գտնվում է Բաքվի Մեկուսարանի բուժական հաստատությունում, բաժանմունքում, եւ դեղեր է ընդունում, սակայն այդ իրավիճակում դեղերը չեն կարող հորս օգնել, ուստի կրկին խախտվում են հորս իրավունքները, եւ այսօր եւ ընդմիշտ մինչեւ հորս վերադարձը ես պահանջում եմ, ես խնդրում եմ բոլոր պետական եւ ոչ պետական կառույցներից անել հնարավորինս հորս շուտ վերադարձը կազմակերպելու համար, քանզի չի կարող հենց այնպես Ադրբեջանը յուրաքանչյուր արքյան կարող է ինչ որ անհատի առևանգել եւ հանցակներ վերագրել կեղծ եւ ըստ այդմ էլ պահել իրենց բաժանմունքներում։ Ես պահանջում եմ հորս վերադարձը։ Շարունակում է կեղծապատեգեկատվությունը, նկարների տեսքով, որ դուք անդադ հերքում եք, ինչի են ուզում հասնել ի վերջո այդ նկարները տարածելով։ Գիտեք, նկարները տարածելով իրենք օգնում են մեզ մեր իրավական կառույցներին էլ ավելի, որ հաստատեն, որ այդ մարդը ոչ մի կապ չունի իրենց ներկայացրած սադրանքների հետ, եւ ես չեմ կարծում, որ գոյություն ունի մեկ հայ, ով կարող է նման սադրանքներ իրագործել, բայց ես այսօր պատասխան եմ տալիս իմ հոր տեղը, որ նա ոչ մի աղերս չունի իրենց ներկայացրած այդ կեղծ սադրանքների, այդ անհետ հետ սադրանքների հետ։ Դուք
եւս աջակցում եք նմանատիպ ակցիաներին, ինչ այսօր մենք ներկա եղանք դեսպանության դիմաց, ինչքանով կարող է օգնել այսպիսի ակցիաներ, որպեսզի կանգնեցնենք ի վերջո այս իրավիճակը, որ անընդհատ մարդիկ են առևանգում եւ այլն եւ այլն։ Ես չեմ կարող հստակ ասել ինչքանով կարող է օգնել, բայց այն, որ կարող են օգնել, դա փաստ է, մնում է օգնեն։ Ես մասնակցում եմ, ես դիմում եմ բոլոր կառույցներին, ովքեր կարող են գոնե 1%-ով օգտակար լինել այս գործին։ Եվ առհասարակ Արցախահայությունը այսօր իմ քույրերն ու եղբայրները 120,000 մարդիկ գտնվում են ցեղասպանության եզրին։ Ուստի խնդրանքս է ամբողջ աշխարհի հայությանը միավորվենք, պայքարենք մեր ուժեղ հայրենիքը, ինչպես ունեցել ենք, պաշտպանելու, պահպանելու հարցում։